Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը չի առաջադրվելու նախագահի պաշտոնում, այս մասին էլ հայտնել է Հայաստան խմբակցության պատգամավոր Ագնես Ախամոյանը։ Մինչ այդ խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանը նշել էր, որ նախագահի տեխնացու առաջադրելու են, բայց չէր նշել ում։ Հայաստանում մոտ 70 պաշտոնյա հայտարարագրել է ավելի քան 100 միլիոն դրամի կարողություն, այս մասին հայտնել է կոռուպցիայի կանխարգելման կոմիտեն, եւս մոտ 160 պաշտոնյա ներկայացրել է 50-ից 100 միլիոն դրամ կարողություն։ Առողջապահության նախարարությունը հայտնել է, որ հանրային վայրեր այցելելիս Արմեդ հավելվածից QR կոդի կանաչատվածը ցուցադրել է բավարարե անձի մուտքը թույլատրելու համար։ QR կոդը սկանավորելու կարիք չկա, իսկ սկանավորելու պարագայում անձնական նշում ներառված տվյալները փակ կլինեն, բացի անուն ազգանունից։ Արցախի Մարտունու շրջանում իրականացվում է պատերազմի ընթացքում հրետակոծությունից տուժածների նորոգում։ Թաղավարդ համայնքում արդեն կատարվել է 104 առանձնատան տանիքի կապիտալ վերանորոգում, շուտով կմեկնարկի ևս 41-ի աշխատանքը։ Կարմիր շուկայում էլ վերանորոգվել է 152-ը, առաջիկայում կվերանորոգվի ևս 104-ը։ Ամտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հանդիպել է Հայաստանում Գերմանիայի դեսպան Վիկտոր Ռիխտերին։ Կողմերը քննարկել են հայ-ադրբեջանական սահմանի սահմանագծման ու սահմանազատման հարցերը։ Ռուսական 14 ընկերություններ Ադրբեջանին հայտ են ներկայացրել Արցախի գրավյալ տարածքներում վերականգնման աշխատանքներին մասնակցելու համար։ Այս մասին ասել է Ադրբեջանում Ռուսաստանի դեսպան Միխայել Պոչարնիկովը։ Նա նաև ասել է, թե Եվրասիական տնտեսական միությանը Ադրբեջանի միանալը շահավետ կլինի, սակայն դա ամեն պետության որոշելու հարցն է։ Պաշտոնական այցով Թեհրանում գտնվող Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովին ընդունել է Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսին։ Նա հայտարարել է, թե երկու ժողովուրդները դարերով ապրել են բարի դրացիության պայմաններում, հավելելով, թե Իրանի և Ադրբեջանի հարաբերությունները բոլոր ոլորտներում հաջողությամբ զարգանում են։ Մինչ այդ ադրբեջանցի նախարարը հանդիպել է նաև Իրանի պաշտպանության նախարարի և զինված ուժերի գլխավոր շտաբի պետի հետ։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Ռուսաստանը թույլ չի տա քննարկումներով ձգձգել անվտանգության երաշխիքների վերաբերյալ առաջարկները և արձագանքի բարձակայության դեպքում կոնկրետ քայլեր կձեռնարկի։ Միացյալ Նահանգների ֆինանսների նախարար Ուոլի Ադեյեմոն հայտարարել է, որ Ուկրաինայի վերահարձակման դեպքում Ռուսաստանի դեմ կիրառվելիք պատժամիջոցներն արդեն պատրաստ են։ Մեծ Բրիտանիայի կառավարությունն էլ պատրաստվում է նոր օրինագիծ ներկայացնել հակառուսական պատժամիջոցները խստացնելու նպատակով։